Կատարիեմի Շեխ Թամիմ բին Համադատ Թանին պատմական այցով կգա Հայաստան։ Երորի այցով կատարում գտնվող Ալեն Սիմոնյանը հանդիպել է այդ երկրի զարգացման հիմնադրամի գլխավոր տնօրենի հետ ու ասել, որ ցանկալի կլինի այցից առաջ ծրագրեր մշակել։ Հիմնադրամի տնօրենն էլ ասել է, որ իրենք կարևորում են մարդկային ռեսուրսները և հենց դա էլ կլինի գործակցության հնարավոր ծրագրերի առանցքը։ Հայաստանը և Կատարը գործակցելու մեծ հնարավորություններ ունեն մշակութային, առողջապահության և կրթության ոլորտներում։ Ալեն Սիմոնյանը հանդիպել է նաև Կատարի ներդրումային գործակալության տնօրենի հետ, քննարկել զբոսաշրջության, տեղեկատվական տեխնոլոգիաների մշակույթի ոլորտներում ներդրումները Հայաստանում։ Պայմանավորվել են մշակել գործակցության օրակարգ։ Ավելի վաղ Ալեն Սիմոնյանը հանդիպել էր Կատարի խորհրդարանի ղեկավարի հետ, նրան պատմել Հայաստանի տարածքների հանդեպ Ադրբեջանի նկարտումների մասին ու կատարցի գործընկերոջը հրավիրել Հայաստան։ Լենա Կարապետյան, ժամը լրատվական։